Բարև, արի միասին սովորենք հայերեն. Let's learn Armenian together. Բարև, բարև, Hi. Բարի առավոտ, բարի առավոտ, կամ բարի լույս. Good morning. Բարի կեսօր, բարի կեսօր. Good afternoon. Բարի երեկո, բարի երեկո. Good evening. Բարի գիշեր, բարի գիշեր. Good night. Առավոտ, morning. Կեսօր, afternoon. Երեկո, evening. Գիշեր, night. Առավոտ, կեսօր, երեկո, գիշեր. Ցտեսություն, ցտեսություն. Goodbye. Ներողություն, ներողություն. Sorry. Շնորհակալություն, շնորհակալություն. Thank you. Բարի գալուստ, բարի գալուստ. Welcome. Ինչպե՞ս ես կամ ո՞նց ես? How are you? Ինչ է քո անունը? Ինչ է քո անունը? What is your name? Իմ անունը Ռոբերտ է. My name is Robert. If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time. Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն և բաժանորդագրվել իմ ալիքին։